ահաբեկում ես քու սեփական ժողովրդին, ասում որ ես չընտրվեմ, պատերազմ ա լինելու սեպտեմբերին, ինքն է սեպտեմբերին։ Դե ոնց ա էլի բան արել, գծել, չափել, ձևել, որ ասում է սեպտեմբերին, ասում է որ ես չլինեմ, ասում է պատերազմ ա լինելու։ Այսինքն ինքը պետք է ցմահ բանը լինի, դե Իրանից հետո էլ բանը իր ժառանգները գան իշխանության բանը, այդ ոնց ա էլի լինում։ Այսինքն ես պետք է անընդհատ իշխեմ, որ իմ գործատուներին Ալիևին ու Էրդողանին դուր գամ, բան անեմ, մնամ ստեղ, Հայաստան էլ թիքա-թիքա, կտոր-կտոր անեմ, շերտ-շերտ սենց տամ։ Ես նաև համոզված եմ, որ իր վերարտադրությունից հետո այստեղ այն ադրբեջանական բան կար, ծրագիր կար հայտնի, որ Երևան քաղաքում պետք է մինարետներ կառուցեն, որ պետք է ադրբեջանցիներին բերեն այստեղ բնակեցնեն, այլ էլի ծրագրեր կա, որ Հայաստանի հետ կապված անում է, որ Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում հայ չմնա, այդ ամբողջ ծրագիրը անելու են։ Ես դրանում ոչ մի կասկած չունեմ։ Ինքը այդ ծրագրի այդ ընթացքի մեկը մեջ է։ Եւ ես ուզում եմ մեր այդ հայրենակիցներին էլի, ես զարմանում եմ, ասում Նիկոլի հետ ամեն ինչ պարզ է։ Իր այդ խմբի հետ ամեն ինչ պարզ է։ Մեր հայրենակիցները ոնց կարան նորից էլի գնան խաբվեն։